Մակե արդարադատության միջազգային դատարանը Հայաստանն դեմ Ադրբեջանի բավարարեց Հայաստանի գրեթե բոլոր պահանջները եւ Ադրբեջանին պարտավորեցրեց Մարուկյան։ Slim.am-ը գրում է։ Էդմոն Մարուկյանը գրում է. Կարճ Մակի արդարադատության միջազգային դատարանի միջանկյալ միջոցներ կիրառելու այսօրվա որոշումների մասին։ Դատարանը բավարարել է Հայաստանի գրեթե բոլոր պահանջները եւ որոշել Ադրբեջանին պարտավորեցնել ապահովել հայ ռազմագերիների իրավունքների պաշտպանությունը անվտանգությունը, կանխել Ադրբեջանի պաշտոնյաների եւ հանրային մարմինների կողմից հայերի նկատմամբ ռասայական ատելության եւ խտրականության հրահրումը, կանխել հայկական մշակութային ժառանգության նկատմամբ վանդալիզմը եւ պղծումը, ձեռնպահ մնալ ցանկացած գործողությունից, որը կարող է սրել կամ երկարացնել քննվող խնդիրները կամ ավելի դժվարացնել դրանց լուծումը։ Դատարանը բավարարել է Ադրբեջանի պահանջների միայն մի փոքր հատվածը եւ որոշել Հայաստանին պարտավորեց կանխել կազմակերպությունների եւ այլանձանց կողմից ադրբեջանցիների նկատմամբ ռասայական ատելության եւ խտրականության հրահրումը, ձեռնպահ մնալ ցանկացած գործողությունից, որը կարող է սրել կամ երկարացնել քննվող խնդիրները կամ ավելի դժվարացնել դրանց լուծումը։ Ադրբեջանի պահանջնականապատման քարտեզների հետ կապված մերժվել է։ Ի տարբերություն Հայաստանի, դատարանը ճանաչել է, որ Ադրբեջանի պաշտոնյաներն ու հանրային գործիչներն են հայատյացություն քարոզում, ինչը վերագրելի է հենց Ադրբեջան պետությանը։ Դե ինչ, համարենք սա մեր պրոֆեսիոնալ թիմի հաջողությունը եւ նորից լծվենք կազմակերպված ու թիրախային աշխատանքին։ ՀԳ առաջնային է դառնում նույն դատարանում պատանդներ վերցնելու դեմ պայքարի մասին կոնվենցիայի շրջանակներում միջազգային իրավական գործընթաց սկսելը։